Մեծարգո պարոնախագահ, հարգելի պատգամավորներ, 2022 թվականի դեկտեմբերին ազգային ժողովի կողմից ընդունվել է արտաքին հետախուզական գործունեության եւ արտաքին հետախուզության ծառայության մասին օրենքը, դրանից հետո 2023 թվականին հիմնադրվել է ծառայությունը, 23 թվականից ազգային ժողովի կողմից ընդունված օրենքը կիրառվել է գործնականում ծառայության ձևավորման այս ընթացքում Եվ այս փորձառությունը վեր է հանել օրենքում առկա կարգավորումների կատարելագործման իրավական հստակեցման անհրաժեշտություն։ Մենք այս 3 տարիների ընթացքում հաշվառել ենք բոլոր հարցերը, որոնք իրավական պետության մեջ ենթակա են կարգավորման օրենքի մակարդակով, աշխատել ենք այնպիսի լրամշակումներ ստանալ, որոնք կլինեն իրավական տեսանկյունից հստակ եւ միաժամանակ կապահովեն ծառայության ֆունկցիոնալի արդյունավետությունը, կկոնկրետացնեն ծառայողների սոցիալական երաշխիքների շրջանակը, կվերացնեն այլ օրենքների հետ տարամեկնաբանություն տվող ձևակերպումները։ Ազգային ժողովին ներկայացված փաթեթը ներառում է բավականին մանրամասն հիմնավորումներ յուրաքանչյուր առաջարկվող փոփոխության վերաբերյալ, ուստի զեկուցմանս շրջանակներում կկենտրոնանամ հիմնական փոփոխությունների վրա։ Այսպես, օրենքում կարգավորված չեն ծառայության ծառայողին ավելի բարձր, հավասար կամ ավելի ցածր պաշտոնի նշանակելու կամ փոխադրելու հարաբերությունները, ի տարբերություն թե հանրային ծառայության մասին օրենքի եւ թե հատուկ ծառայությունների, զինվորական ծառայությունների մյուս մեր ազգային օրենսդրության համաձայն, այս խնդիրը առկա է մեր օրենքում եւ առաջարկում ենք շտկել այս բացը։ Օրենքի 31-րդ հոդվածում սահմանվում են ծառայության ծառայողներին վարձատրության պահպանմամբ տրվող նպատակային արձակուրդի տեսակները։ Հարգելի գործընկերներ, ազգային ժողովի կողմից 2020 թվականից ի վեր ընդունվել է աշխատանքային օրենսդրության փոփոխություններ, մեր օրենսգրքում նախատեսված է այսպես կոչված հայրության արձակուրդը։ Այս դեպքում առաջարկում ենք նաև ծառայության մասին իրավարաբերություններում նախատեսել նաև նման կարգավորում։ Օրենքի 13-րդ հոդվածի համաձայն ծառայության ծառայողներին թույլատրվում է կրել եւ պահել հաշվետվությունային զենք եւ հատուկ միջոցներ, այսինքն այս պայդրությամբ գործող օրենքով սա արդեն նախատեսված կարգավորում է, նրանք իրավունք ունեն օրենքով նախատեսված դեպքերում եւ կարգով ֆիզիկական ուժ կիրառել, զենք եւ հատուկ միջոցներ կիրառել։ Սրա հետ մեկտեղ ինչ ենք մենք առաջարկում ենք իրավական հիմք նախատեսել զենքի եւ հատուկ միջոցների կրման կարգը սահմանելու համար, ինչպես նաև լուծել այն հարցը, որ կարգավորված չէ, թե որ դեպքերում կամ ինչ կարգով ծառայողը հնարավորություն է ունենալու կամ իրավունք է ունենալու կիրառել զենքը եւ հատուկ միջոցները։ Նախագծով առաջարկում է կատարել համապատասխան լրացում եւ լուծել այս հարցը։ Կադրերի ռեզերվի հետ կապված կարգավորումներն են հաջորդը, օրենքի 21-րդ հոդվածում թվարկված կադրերի ռեզերվում գրանցվելու հիմքերը որոշակիորեն տարբերվում են օրենքի 37-րդ հոդվածում ծառայության պաշտոնից ազատվելու համար նախատեսված հիմքերից, առաջարկում ենք սա շտկել, ինչպես նաև այս առումով առաջարկում ենք շտկել կադրերի ռեզերվում փաստացի գտնվելու ժամանակահատվածին համապատասխան ստաժը հաշվարկելու հետ կապված հարաբերությունները։ Օրենքի 33-րդ հոդվածը նախատեսում է երկարամյա ծառայության, ինչպես ծառայողական պարտականությունները եւ սահմանված կարգով տրված հանրականներն ու առաջադրանքները գերազանց կատարելու համար ծառայության ծառայողների նկատմամբ կիրառվող խրախուսանքի տեսակները եւ մեր վերլուծությունը հանրային ծառայության այլ տեսակների, ինչպես նաեւ զինվորական ծառայության հետ համադրմամբ ցույց է տալիս, որ խրախուսման տեսակներից այն տեսակ է հանդիսանում նաեւ կարգապահական տուժ ժամկետից շուտ հանելը, ինչը նախատեսված չէ մեր դեպքում եւ առաջարկում ենք նաեւ այս համահարթությունը, համաչափ մոտեցումը կիրառել նաև օրենքով։ Առաջարկում է ծառայության պետի եւ տեղակալի պաշտոնում, որոնք այս պայծրությամբ գիտեք հանրային ծառայության օրենսդրությամբ նրանք ծառայության պաշտոններ չեն, վարչական պաշտոններ են, մենք առաջարկում ենք, որ ահա այս պաշտոններում պահանջ սահմանել, որ այդ անձինք կարող են լինել միայն Հայաստանի Հանրապետության քաղաքացիներ։ Այս պայծրությամբ մենք իրավական հնարավորություն ունենք նաև երկքաղաքացիների համար նշանակվելու այս պաշտոնում։ Հաջորդ փոփոխությունը վերաբերում է վերապատրաստումների մասնագիտական կրթական դասընթացների դեպքում նախատեսելու ծառայության նվազագույն ժամկետ եւ փոխհատուցման հնարավորություն։ Մյուս փոփոխությունը վերաբերում է հանրային ծառայության, մեր ծառայության դասային աշճաններ նախատեսելու հետ կապված հարաբերություններին։ Ըստ էության մյուս փաթեթի մեծ փոփոխությունները վերաբերում են սոցիալական երաշխիքներին եւ վերջում նշեմ, որ օպերատիվ հետախուզական գործունեության մասին օրենքի իմաստով մենք
որպես ծառայություն իրավունք ունենք ի թիվս այլնի իրականացնելու հեռախոսային հաղորդակցության վերահսկում միջոցառումը եւ այս փաթեթով առաջարկում է ՕՀԳ օրենքով թույլատրելի դարձնել ծառայության կողմից թվային, այդ թվում հեռախոսային հաղորդակցության վերահսկման օպերատիվ հետախուզական միջոցառումը ինքնուրույն եւ սեփական օպերատիվ տեխնիկական ենթակառուցվածքներով կատարելու հնարավորությունը։ Զեկուցումս այսքանն է, շնորհակալություն։